չմղեց, օրինակ, այս երիտասարդներին ինքնազգուտյան գնալ, մտնել վարված թոնիրի մեջ. Միջև այն ժամանակ, որ Հայաստանում գա Նիկոլ Փաշինյան, Արցախում գա Արայիկ Հարությունյան, ոչ մի բան չփոխվելու. Ամբողջ այսպես ցուցակական մի բան է, որ դեղի է ունենում. Աստեցիկ չէ. Ինչ պիտի, մի օր էլ Քերեսիգոր եղբայրական քերեզմանը բուլդոզերներով գմաքրեն, գանեն մեջտերեն Արցախի Երապլուրը Ստեփանագերդի եղբայրական քերեզմանը. Ես կողմը գնում եմ երիտասարդները ջայել, ջայել, սիրտս գդոր-գդոր ալնում, տավաճանված պատերազմի զոհերը։ Բարենձեզ իրավունք թիմի տաղավարում հրընկալել ենք ազատամարտիկ Շահի Աճեմյանին, շնորհակալություն պարոն Աճեմյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Աճեմյան, Լիսաբոնյան հնգյակի 40-րդ տարելիցն է լրանում, 5 երիտասարդ տղա, հա, հայեղափոխական բանակի անդամներ Պորտուգալիայում Թուրքիայի դեսպանատունը օթանեցին եւ իրենք էլ ինքնազոհության գնացին։ Նրանցից մեկը ձեր բարեկամներ Սեթրակ Աճեմյանը։ Ինչ կասեք այս տարելիցի մասին եւ այս իրողության, որը 40 տարի առաջ հենց այս օրերին է տեղի ունեցել։ Ուրեմն Լիսբոնի 5-ի դրեկից մեկը իմ հոր եղբոր Թորնիկն է, որ նույն դարիքն են եղել, իրար հետ մանկուց խաղացել են, գարել են, իրար հետ մեծացել են։ Մինչև 80 տիվը, որ ես գնացի Ամերիկա, իրար հետ եղել ենք։ 5-ից երկրորդը Արաքրժելյանն է, որը 10 ընկեր եմ եղել, հարևան ընկեր, մանկության ընկեր եւ Լիբանանյան քաղաքացիական պատերազմին իրար հետ զենք են բռնել, բաղկություններ են գարել եւ այլն, մարդական ընկեր։ 83 տիվներ, ահա 40 տարի անցել է, շատ է խոսվել։ 40 տարվա ընթացքում հոդվածներ, հարյունաշունչ խոսքեր, 40 տարի, ոնց որ երեկ լիներ, իմ համար ոնց որ երեկ լիներ։ Հիմա ինչը մղեց, օրինակ, այս երիտասարդներին ինքնազգուտյան գնալ, մտնել վարված թոնիրի մեջ, Սեթրակի հայրը, Օննիկը, իմ հոր եղբորը դրան, միշտ այդ խոսքը գասել, սե դղեկը գիդակցապար մտան վարված թոնիրի մեջ։ Այդ օրերին 40-45 տարի առաջ Հայաստանը անկախ չէր, որպես ոչ մագի անդամ, սովետական միության մաս կազմեր եւ մեր պետականորեն ցեղասպանության հարցը, հայտադը եւ այլն չէր կարա հետապնդել։ Իսկ սպիրկա հայ իմ սերունդը, ասենք, իմ սերունդը սկսել էր զինյալ պայքարի, թուրք դեսպաններ զարնելով, դրակացնելով, տարբեր խմբավորումներ, երիտասարդ էինք, ամեն մեկս ոգևորված, ուզում էինք այդ քաղտի գազմագերբությունների մեջ ընկնել, ուզում էինք ամեն մեկս մեր ազգի ցեղասպանության մի տեսակ վրեժը լուծել, կամ Սողոմոն Թելիրյան ընկնել, Արշավի Շիրակյան ընկնել, երիտասարդի ոգևորող է, չէ՞, գարտացել ես պատմությունները, քիրկերը սովորել ես, մեծացել ես, երկերը երկում ես, բոլորս էլ ուզում էինք, բայց ամեն մարդ չէր կարում ընդգրկվել այդ քաղտի գազմագերբությունների մեջ, որովհետև այդտեղ հազարավոր մարդիկ մեկ չէին, այդտեղ փոքրաթիվ, վստահելի, քաղտնաբահ մարդիկ էին պետք։ Հիմա Լիսբոնի դղեկը նույն ժամանակ իմ դարիքն էին, այսօր ես հերվից նայում եմ, իմ համար իրենք երեխա էին, ջահել էին, 15-21 տարեկան, հա, նույն դարիքն էինք, նույն սերունդն էինք, որտեղ էին մեծացել, ծնվել հազիվ մի քիչ բադանի դարիք Լիբանանում քաղաքացիական պատերազմ ա եղել, իրենք պատերազմի մեջ մեծացել էին, զենքերի ու վարոտների հոդով, վարոտի հոդ են շնչել, ամենաահրելի
պատերազմական դեսարանների ականադես են եղել։ Մարդ մորթելուց, մարդ ողջ-ողջ վարելուց, ամեն ես այդ պարպարոսություն, պատերազմ է, դեսել են։ Այդ դրեքը մրայլ մթնոլորտի մեջ էին ապրել։ Ինչպես նաև, երբ որ իմ սերունդը մեծանում էր, Լիբանանում, Սիրիայում, միջին արևելքում, մեր ամեն մի տուն, ամեն մի ընտանիքի մեջ թերգային մարդիկ, ովքեր ողջ էին մնացել, եղերնը դերձորից անցած ողջ էին մնացել։ Ու միշտ տեսել ենք մեր բաբերը, դադերը, որ մեզ գբատմեին, հայրենիքի գարոդը, դուն ունեինք դղաս, ասենք, Ադանայի մեջ մենք դուն ունեինք, դեսնաս ինչ բարդեզներ ունեին, ոտնագողված արժանապատվությամբ, անդեսված ցավով, արցունքով հայրենասիրություն են փոխանցել, եղերնի պատմությունները, արհավիրքները, մեզ պատմել են, մեր վրա էլի շատ արածեն։ Բայց Լիսբոնի հնգյակից եւ որևէ մեկը չի եղել Հայաստանում, այդ մղումները արդյոք միայն այդ պատմություններն էին, հա, որ իրենք գուցե լսել են։ Անշուշտ, անշուշտ, նայեմ, օրինակ ես էլ առաջին անգամ եկել եմ Հայաստան 31 տարեկան էի, 32 տարի առաջ եկել եմ Հայաստան, բայց առանց Հայաստանը դենալու ամեն ինչ գիտենք Խորհրդային Հայաստանի մասին, քերադեսիլ վայրերը, պատմությունը, ամեն ինչ գիտենք, ոչ մի բան, ոնց որ հարազատ լիներ, առաջ անգամ ոտքը, գիտեք, այս ասոնցի տաղիկն է, ամեն ինչ գիտենք Հայաստանի մասին, նաև Հայաստանով են ապրել այդ սերունդը։ Հիմա շատեր նույնիսկ այդ ժամանակ ես հիշում եմ քննադատեցին, որ ինչ պետք է անսնասպանական գործողության ուղարկել դղերքին։ Հավատացեք, պետք էր, այդ օրերին պետք էր, այդ օրերին այդ սերունդը, որ բայկարեց, այս գործողությունները կատարեցին ոչ միայն Լիսբոնին, նաև Լիսբոնից առաջ շատեր ցերպակալվեցին, շատեր Պերտ նստան, դուրս եկան, թուրքերին հարվածելով, թրքական իշխանություններին, ու ամեն անգամ հարվածելուց հետ հաղորդակցության մեջ պատասխանատվությունը ստանցնող խումբը միշտ ասեր, մենք թուրք ժողովրդին թշնամին չենք, մենք նաև գիտենք, որ սպանվող դիվանագետը ինքը անձամբ մեղք չունի Հայոց ցեղասպանության, սակայն այսօրվա Թուրքիայի իշխանությունը, որ ժառանգությունն է Օսմանյան գայստության, պատասխանատու են, եւ որովհետեւ թուրքական իշխանությունները չի ընդունում Հայոց ցեղասպանությունը, ծեր դիվանագետները պիտի խփենք ու զոհ գնան։ Անձնական այդ մարդը անհատապես մեղք չունի, ինքը ցեղասպանություն չի գործած, բայց ներգրավում է ժխտող, ցեղասպանությունը ժխտող գարավարության ներկայացուցիչ է եւ ինք արժանի է այդ բաժի։ Նպատակը ինչ էր այս ամեն ինչին։ Հայոց ցեղասպանության հարցը վերագենդանացնել։ Որտեղ էին ընկնում այս գործողությունները։ Եվրոպայում, ոչ թե արաբական երկրներում, Աֆրիկայում, արևմտյան երկրներում էր ընկնում։ Որովհետև արևմտյան այդ երկրները իրենց արխիվներում շատ բան կա, օրինակ Գերմանիան, հազարավոր, հարյուր հազարներով թղթեր կան, արխիվ, որ իրականությունը ցույց կտա Հայոց ցեղասպանության, Ֆրանսայում կա, այստեղ կա, Եվրոպայում էր ընդնում ես, եվրոպական, եվրոպացիների գետրոնացնել Հայոց ցեղասպանության մասին, հանեք ձեր արխիվները, դեսեք, ցեղասպանություն ա եղել, Թուրքիային ստիպեք, որ ճանաչի, էդ էր նպատակը։ Մի դեր եկավ, այդ ահապետչությունները գանկնեց, 1984 թվին գանկնեց, որովհետև մտածում էին, որ մենք արդեն
աշխարհի ուշադրությունը գետրոնացած են ցեղասպանության մասին, էլ մի քիչ էլ լոբիինգով, քաղաքականությամբ։ Եվ մի շարք երկրներ սկսեցին ճանաչել արդեն ցեղասպանությունը։ Հա, արդեն հասել ենք մեր նպատակին, հետաքրքրությունը ստեղծել ենք, տարբեր պետությունների խորհրդարանները, օրենսդրությունները սպառվում են հայոց ցեղասպանությունով, այդ ապեկչական բաները գեսավ։ Ապեկչությունը մեկը չի սիրեր, անողն էլ չի սիրեր, բայց եթե բարդատրված ես, պիտի անես։ Ուն նպատակը հասել էին, գեսավ 84 տարեկան երկ։ Հիմա դարիներ ես անցել են 40 տարի։ Լիզբոնի դրերքի արարքը նաև սերունդներ դաստիրակեց 40 տարվա ընթացքում հայրենասիրության, հայ ազգին, հայրենիքին նվիրվելու, ազատ ապրելու։ Շատերին մղեց, նույնիսկ ավելի հայանալ օտարության մեջ, այսինքն իր ազդեցությունը ունի։ Լիզբոնի հինգի սխրանքով սերունդները եկան, գնացին Ղարաբաղ զենք բռնելու Արցախում, մարտնչեցին։ Սա իրականություն է, ունի իր պատմական արժեքը։ Ժամանակին 40 տարի առաջ օդ ու ջուրի պես պետք էր այդ գործողությունը, հիմա ինչ ասենք, բարդ դղերքին, բարդ բոլոր այդ զինյալ բայկար դարած դղերքին, ողջ տենահատակված, այսօր ունենք հայրենիք, չնայած խարխլված է վերջին մի քանի տարին, երևի ամեն ինչ հետ լավ կլինի, նորից սպիրկը չի բարդատրվիր, Հայաստանը տրժում է ցեղասպանության հարցը հետապնդելու, բայց չեն մտածում, որ կարող է սպիրկը ստիպվի նորից այդ տեսակ գործողությունների անցնի։ Պարոն Աճեմյան, թող Հայաստանը ուժեղ լինի, այդ տեսակ գործողություններ չլինեն, թող Հայաստանը ինքը հետապնդի ցեղասպանության հարցը սպիրկի հետ միասին, գիրտ ցեղով, առանց զենքի։ Բայց մենք հիմա տեսնում ենք, որ պետական մակարդակով ընդունում են այն նախապայմանները, որ հայոց ցեղասպանությունից հրաժարում եւ այլն խաղաղություն կնքել Թուրքիայի հետ, արդյոք ստացվեց այնպես, որ այսքան երիտասարդի ինքնազոհողություն հանուն ոչինչի էր, հա, եւ արդյոք նրանք այսօր գնահատված են, երբ ըստ էության մենք հայոց ցեղասպանության իրողությունը կրկին հետին պլան ենք մղել։ Մղել են եւ ինչ ասեմ, այսօր շունը դիրոցը չճանաչում Հայաստանում, ունենք մի իշխանություն դրսից, դրսի մութ ուժերի հրամանները գադարող, ամեն ինչ խանգարել են, ոչ մի բան իր հունի մեջ չի, բայց զոհվածներին նահատակված հերոս դղերքին մեկը չկարա մորանալ, եթե այսօր մորանան, վաղը կհիշեն, սերունդները կհիշեն, ոչ մեկը իզուր դեղը չի զոհվել, բայց փորձում են այդ զոհված դղերքի արյունը չուր սարքել այսօր, այդ իրականություն է, ու ժամանակին էլ ասեց Փաշինյանի գինը, հանում ոչինչի են զոհվել, չգիտեմ ինչ այդպես բաներ ասեց, չէ՞, մարդիկ այդ իրանց համոզվածության են, մեկ կողմ չեն գնում, մնում են իրենց համոզմունքի վրա։ Երեք տեսանք Պաշինյանի ելույթները, Հարայք Հարությունյան, ասենք իրար հետ աշխատում են, իրար հետ համակորձացում են, տանում են դեպի անդուն, դարել են ու տանում են, չգիտեմ միջև ուր են տանելու, ծրագիր ունի, Նիկոլը ծրագիր ունի 18 թվականից, իրեն բերել են դրսի ուժերը, մեր թշնամիները բերել են իրան, նստած սինատորի վրա, իրեն ձեռքը տվեցին ցանգը, այս բաները պիտի իրագործես, մարդը իրագործում է, բայց այդ ցանգը որտեղ է վերջանալու, որտեղ է գանկարնելու, վրձնելու, էլի չեն իմանում, միջև ուր կտանի թերևս քանդելով, սա իրականություն է։
Պարոն Աճեմյան, տեսեք, նույն հա Լիսբոնի 5-ի տղաները արեցին, այսպես ասած, մի գործ, որով պետք է աշխարհի ուշադրությունը սևեռեին. Հիմա մարդիկ մտածում են, որ նստածույցերով, հացադուլներով, չգիտեմ, ստորագրություններով, օրինակ հայակվե անելով կարելի է աշխարհի ուշադրությունը սևեռել. Արդյոք կարծում եք, որ մեր միջազգային հանրությունը, աշխարհը փոխվել է եւ այսպիսի գործողություններով կարող ենք ուշադրություն սևեռել, երբ այն ժամանակ էլ, հա, այդ խնդիրը կար աշխարհի ուշադրությունը սևեռելու եւ տղաները գնացին այսպիսի քայլերի։ Հրանտյան ստորակը հավաքն էլ, միտինգն էլ, էդ էլ իրադեղում ունի, էդ էլ թող լինի, չենք ասում թող չլինի, թող լինի, բայց քաղաքականության մեջ միջազգային հանրությունը որն է, միջազգային հանրությունը ով, այսօր Ուկրաինա, Ռուսաստան գրվում են, աշխարհում վարելանյութի նավթի բագասկա, Ադրբեջանը հայթայթում է իրենց, այդ միջազգային հանրությունը պիտի գնա Ադրբեջանի հետ վադրնի հայերի համար, գեսպերանգ ասեն, մեղք են հայերը, ճամփամփացալի եւ միան խոսք ասեն, ավելի ինչ կարան անել, արդեն բոլորը համարում են Արցախը Ադրբեջանի ներքին հարցն է, Հայաստանը ինքը ցերկերը լված է, Հայաստանը եթե դիրություն չի անում, ուրիշը ինչ դիրություն պիտի անի, միջազգային հանրությունը ինչպես Ամերիկայի տեսմանը օրեր առաջ հայտարարեց, Բաքվի հետ գնացեք, բանակցեք, եթե Ամերիկայի տեսմանը այդպես ասում, ուրեմն Ֆրանսիայի տեսմանն էլ այդպես մտածում, չգիտեմ Գերմանիայի տեսմանն էլ այդպես մտածում, սաղ աշխարհ այդպես է մտածում, միջազգային հանրություն։ Նայում են այսպես, եթե հերը իր որդուն դիրություն չի անում, ես ինչ որդի կրեմ այդ երեխուն, նա ինչի համար վադլնեմ Ադրբեջանի հետ։ Բայց այս դեպքում ելքը որն է, հա, մենք տեսնում ենք Արցախում այս օրերին հանրահավաքներ, նույնիսկ նախագահն ու ազգային ժողովի նախագահը գնացին եւ նստածույցին միացան, ինչ կարող է անել շրջափակված Արցախը, երբ Հայաստանը ձեր ասած ձեռքերը լվացել է։ Գիտեք ինչ, ոչ մի բան չի փոխվի, միջև այն ժամանակ, որ Հայաստանում գա Նիկոլ Փաշինյան, Արցախում գա Արայիկ Հարությունյան, ոչ մի բան չի փոխվելու, ամբողջ այսպես ցուցակական մի բան է, որ դեղի է ունենում, աստեցիկ չէ, օրինակի համար երևի գրտություն անեմ, երեկ խոսել եմ ես մասին, նորից ասեմ, Արայիկ Հարությունյանը նստել էր Մուրացկանի պես միջազգային հանրություն, ՄԱԿ, այս են, այդտեղ գողքդ մի հատ ավտոմատ տիր, հետևդ մի քանի հոգի զինյալ, նոր խոսա, այդ էլ է մեսիջ, դու ինչ կան էլ թույլ խոսում ես, մեսիջ ես ուղարկում, դեսեք, ես զենք էլ ունեմ, ժամանակին Արաֆատն էլ մի ցերկը Սիտենյակ ջուր, մի ցերկը ավտոմատով մտավ ՄԱԿ-ի ամբիոնի խոսած, աշխարհն ասեց, խաղաղություն կամ բայկար, ինչ ասեմ, իսկ որևէ հույս կարելի է կապել ՄԱԿ-ի կամ այլ միջազգային կառույցի հետ այս պահին, հա, հենց հիմա էլ ակցիաներ են շարունակվում գրասենյակների դիմաց։ Գիտեք ինչ, ասենք թե, ասենք ՄԱԿ-ը բանասև անցկացրեց, թադաբարդեց Ադրբեջանին, Ադրբեջանը ՀԱԳ-ի դատարանն էլ էր, իր հոգսը չէ, Ադրբեջանին էլ հոգսը չէ, ՄԱԿ-ը ամեն օր բանասև էր անցկացնի, դարին քանի հատ բանասև էր դարբեր երկրներ, ասենք չկործացրեց, ով ինչ կրնա անել, ով ինչ կրնա անել, կամ ՄԱԿ-ը եթե օգնություն պիտի գրգե, հումանիտար օգնություն, էլի հրաման պիտի առնի, չէ, Ադրբեջանին, պիտի թույլատրի Ադրբեջանը, որ ՄԱԿ-ը գարենա իր գործելությունը, հումանիտար օգնություն ուղարկի այդտեղ, էլի ամեն ինչ Ադրբեջանի ձեռքն է, մարդիկ ուզում են մեզ զունգի բերել, մարդիկ մեզ զունգի բերել են, ուզում են Արցախը վերացնել, այդ օրը, որ Բաքվի հետ բանակցեց, վերջացավ այդ գործը։ Պարոն Աճեմյան, ասում եք, առաջին խնդիրը այս իշխանությունն է, բայց տեղի ունեցող, հա, վերջին օրերին հանրահավաքներին մենք այդպես էլ չլսեցինք, որևէ հասցեական, այսպես ասած, կոչեր, հորդորներ, թե ով է պատասխանատու, ով է մեղավոր, սա պայքարի իմիտացիա է իրականում, թե այնուամենայնիվ որևէ արդյունքի կարելի է հասնել։ Չեմ կարա ասել, անգերտ չեմ կարա ասել, չգիտեմ ինչ է կատարվում, ովքեր են դագից գործող, ովքեր են
ես քաղաքականությունը առաջտանում, որ ոչ անուն են դալիս, ոչ դատաբարդում են, բարձավես այսպես փողոցիչներ մի հատ շուխրանելով ետ դուն գնալ է, ես չգիտեմ, ում օգտին է կամ ինչ են հետապնդում, չեմ կարա ասել, բայց երևի շուտով հետ էլ կբարձվի, ամեն ինչ կբարձվի, չի մնար քախնի. Երեք, օրինակ Նիկոլի ինչ էր ասում, ասում էր, ռուսական զորքը որ քաշվի, խաղաղություն կլինի, ապահով կլինի. Մարդիկ, ասում են, ես ինչ ա խոսում, մտածում, ես ճիշտ ա ասում. Եթե ռուսական զորքը քաշվեց Արցախից, Արցախը հայը ուրիշ ջարդ չունի. Մի դիգնա Փանաքսի Բաքվի հետ, արդեն վերջացավ, 10-15 տարի հետ չի մնար. Մարդիկ այնքան հարուստ են, դեսը, իրենց 44-օրյա պատերազմից հետ, այդ տերիտորիաները, որ մեզնից վերցրեցին, դեսեք, 3 տարի չկա ինչքան միլիարդներ են ծախսում, գամուրջներ, ճանապարհներ, օդանավակայաններ, ինչեր են, փող են ծախսում, չէ, միլիարդներ. Վաղը եթե Փանաքսություն SN Ստեփանագերդ Բաքու, ազերբայջանցիները պիտի քան Ստեփանագերդի մեջ դներ էլ կկննեն, հողեր էլ կկննեն. Մի 10-15 տարի հետ կը 75% Իրանք կլնեն, 25% հայ կլնեն, վերջացավ, վերջացավ Արցախը. Արդյունքում կունենանք Նախիջևանի կրկնությունը? Հապա ինչ պիտի լինի, ինչ պիտի լինի, մի օր էլ Քերեսիգոր եղբայրական Քերեսմանը բուլդոզերներով կմաքրեն, կհանեն մեջտերեն Արցախի երապլուրը Ստեփանագերդի եղբայրական Քերեսմանը, հետ էլ կմաքրեն, կհանեն. Ազերբայջանի քաղաքացի պիտի դնեք մեր օրենքներով, պիտի ապրիկ ասումա, այսինքն Արցախցին պիտի դա Փանագել Զարայե Ազերբայջանի, վերջացավ, ի՞նչ Արցախ, ժամանակին կոնե ինքնավար էր, ինքնավարությունն էլ չնչում են մեջտեղի ֆոնին. Պարոն Աճեմյան, դրանից հետո ինչ երեսով են եռաբլուր գնալու? Ինչու այսօր ինչ երեսով ենք գնում, այսօր ոնց ենք գնում, ես գնում եմ երապլուր, աջ կողմը չեմ գարում դառնալ, թուն մուտքից դեպի աջ չեմ գարում, ես գնում եմ միշտ ցախ կողմը, հին դղերքի մոտ, ովքեր գենսատություն ունեն, ովքեր հերոսություն են գործել, ովքեր տերիտորիաներ են, քյուղեր են ազատակ։ Բայց դուք դրա իրավունքն ունեք, մյուս կողմը գնում եմ երիտասարդները ջայել, ջայել, սիրտս գդոր-գդոր ալնում, դավաճանված պատերազմի զոհեր են, ինձ ասում ես, եթե Արցախը գործենք, ոնց ենք երապլուր գնալու, ոնց ենք զգալու, չգիտեմ, երևի հաջորդ սերունդը ավելի ճիշտ է, մեզնից հետո եկող սերունդները իրենք քննադատականը ճիշտ կդամ։ Երեկ Նիկոլ Փաշինյանն ասում էր, հերիք եղավ, բոլ եղավ, բոլորը հերոս եք, ավարայրի ճակատամարտից մինչև չգիտեմ որտեղ։ Այդպես բան էլ ասեմ, որով լման չեմ նայել, հատվածներ եմ տեսել, լման նայելու համար նրվեր եմ պետք, ասում եմ, բոլորը ավարայրի պատերազմի։ Բոլորը հերոսներ եք, ավարայրի ճակատամարտից սկսած մինչև չգիտեմ որտեղ։ Ձեր կարդում, վրանի սատի ծաղում, հայ մարդը ինչպես կարա այդ տեսակ բան ասի, հայ մարդը ինչպես կարա, միան թուրքը կարա այդպես զաղրել հային, իսկ տուն երկրի ղեկավար, քերակույն զորքերի հրամանատար, դու պիտի ասես, ամեն իրական հայ ղեկավարը, իրական հայ զորավարը, ազգի ղեկավարը պիտի գանքնի ասի, ամեն մեկիս մեջ կա հայ նահապետից սկսած մինչև վերջին հերոս, արյուն կա մեր մեջ, պիտի քաչալերը ոչ թե լիզաղից էր կարնի, ախպեր, այս մարդիկ, այդ ինչ որ թուրքը պիտի ասե ինքն ասում, ես ոչ մի դրամապանություն չեմ գտնում ես ասամ մեն ինչի մեջ, այս մարդը մեր թշնամին է, ներքին թշնամին է, թուրքի թրածոն է, դժվար է հասկանալը։ Պարոն Աճեմյան, երկրապահ կամավորականների միության 30-րդ ամյակը նշվեց, և Նիկոլ Փաշինյանը պարզ ճակատով եկել էր և ելույթ էր ունենում Վազգեն Սարգսյանի անունից, բայց այնտեղ չհնչեց Մամվել Գրիգորյանի անունը,
Եվ ընդհանրապես այդ 30 ամյակին ովքեր էին, եթե դուք այնտեղ չեիք, հա, որպես երկրապահի։ Ես քանի տարի եմ ոդս երկրապահ չեմ տրել։ Երկրապահ իմ հոգու սրտի մեջ բահում եմ։ Ես ինքս ինձ երկրապահական գսկամ։ Երկրապահ իմ մի մասն է։ Բայց քանի տարի ոչ չեմ տնում երկրապահ, ասել եմ, միչև այդ ժամանակ, որ Նիկոլ Փաշինյան գա և Սասուն Միքայելյան գա, ես ոչ չեմ տնել երկրապահ։ Ու ինչքան գիտեմ, ոչ միան ես եմ, շատ-շատ դղերք, նույնցև մտածելով, երկրապահից կդրվել են։ Երկրապահը դարձրին Նիկոլի Քրբանը, ոնց ուզում այդպես անում ես, Սասուն, Նիկոլ, չգիտեմ, երկրապահ մնացել է, թե չի մնացել։ Փաստորեն 30 ամյակն առանց երկրապահների նշվեց, 30 ամյակն առանց երկրապահների նշվեց։ Չեմ անում, ներկա չեմ եղել, ոչ էլ հետաքրքրվել եմ։ Մի գդոր հատվածներ եմ լսել, լսահոլովակ, Նիկոլն ա խոսում, բանասան ձիձաղս հեգավան շադեցի, ոչ էլ լսեցի։ Գնացել է տերասանությունը անում, յանի լսեք, լսեք, հա, ես եմ վարչապետը, երկրապահի դերն ու դիրականն եմ, ինչպես որ ժամանակին իսկական երկրապահին դեր դիրություն են արել, առաջին նախակայից, երկրորդ, երրորդ նախակայից սկսյալ, միշտ դիրություն են արել երկրապահին, համարել են Փանագի Գողքին երկրորդ տանակ, Փանագը քանդել է, երկրապահը քանդել է, գնացել ես այդտեղ, ինչ ելույթ ես ունենում, ինչ լոլո ես կարդում, երկրապահը մնացել, Փանագը մնացել, թե դու քեզի ուզում ես նմանացնել Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին, Լևոն Դերբեդրոսյանին, նախկին նախակահների վեր դիրություն անում երկրապահը, երկրապահը մնացել, խայտարակեցիք ամեն ինչ։ Բայց ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանը իր օրակարգը կարողանում է թելադրել, ասուլիս է տալիս, ելույթ է ունենում, էլի մարդիկ հանդիսատեսի առաջ, պարոն Աճեմյան, որն է ի վերջո ելքը, մենք ինչպես պիտի դուրս գանք այս իրավիճակից։ Անգերս ասեմ, Հրանտ ջան, 18 թվականից ես թեմ եմ խոսել այս իշխանություններին, ես զգուշացրել եմ, ինչ ասել եմ Մարգարեությամբ ես եղել եմ, ես իմ բաժինը արել եմ որպես անհատ, միշտ խոսելով, զգուշացնելով, բացատրելով, չգայնանալով, հայոյելով, խելոք խոսելով, ամեն ձևի ես քանի տարի է խոսել եմ, արել եմ, ես ելքը լիդեր չեմ, որ որոշեմ, ես լիդեր ըլնեի, 1000 տեսակ սենար գա, ամենը կփորձեի, ամենը կփորձեի, ես լիդեր չեմ, ես առաջնորդ չեմ, ժողովրդին չեմ կարող առաջնորդել, ես կմնամ զինվոր, ասկիս զինվոր, զենքով, ավելին չեմ գիտեր, ավելին չգիտեմ, խոսում են, անում են, ընդդիմություն գա, հիմա չգիտեմ, ովքեր մեջտեր ելել են, 1001 տեսակ մարդիկ ելում խոսում են։ Ընդ որում այնպիսի մարդիկ, որոնց ոչ 18-ին էինք, 18-ից հետո ենք տեսել, ոչ 20-ից հետո ենք տեսել, պարոն Աճեմյան, ուր են այս մարդիկ։ Առավոտից միշտ իգուն հարցազրույցներ ես են, այնպես դեմքեր եմ տեսնում, այսպես նայում եմ, այսօրը, որը դրից դուրս է գալ, ուր եմ ես։ Կամ մորացրել, անուններ չեմ ուզել դառնալ, մարդիկ կային, որ դարիներով մեջտեղ չկային, այսօր մեջտեղ են ելել, ինչ ասեմ, վերջի վերջո մեր ժողովուրդն է, մի բան պիտի գիտակցի, այսպես չի մնալու, չի մնալու, կամ գկա այդ օրը, որ երկու հատ սկատ կընկնի Երևանի վրա, որ այս ժողովուրդը խելքը գլուխը կհավաքի, ինչ ասեմ, ինչ ասեմ, հերու չի հետ օգնել, կարող են խփել, դրոնները, դրոնները Նախիջևանից Երևան մտնելը, Երևանը խփելու, իրենց համար խաղալիք է, հաջորդ պատերազմը Երևանն էր զգալու իր մաշկի վրա։ Կարծում եք հանգելու ենք դրան, պարոն Աճեմյան, թե այնուամենայնիվ այս հանձնողական քաղաքականությունը բերելու է նրան, որ գոնե պատերազմ չլինի։ Նա ժողովուրդը, հայ ժողովուրդը այսօր Նիկոլին դաբալ է, ամիջապես պատերազմ կսկսի, որով թուրքը չի թողնելու ասկայնականները համախմբվեն, գազմագերվեն, չի սպասելու, հենց Նիկոլը դաբալվեց, պատերազմները։ Նիկոլը չի դաբալվեց, Նիկոլը մնաց աստիճանապար, համացայնեցված, էլի պատերազմի ա տանում Ալիևի հետ ամեն ինչը։ Բայց հանձնելուց հետո,
այն ինչտեղ հնարավոր է։ Հա, ուրիշ ձև, ուրիշ ձև պատերազմը անում հիմա։ Իսկ Նիկոլ Դամալվեց ամիջապես կհարձակվեր, որ առիջտան կազմակերպվես։ Բայց այդ ժամանակ հնարավորություն կունենանք գոնե պահելու այն ինչ ճիշտ է, ճիշտ է, բայց արի դու թշնամու դադողությամբ մի հատ մոդեցիր։ Գասես, որ նախքան սրանք ուժեղանան ոտքի ելնեն, սկսեմ պատերազմ։ Չէ՞։ Թշնամին այդպես ամեն դա։ Իսկ Նիկոլն էլ տանտաղ ուրիշ ձևի պատերազմի է դանում։ Այսօր եթե Արցախում փորձեն Լաչինը զինված բացել, Լաչինի ճանապարհը զենքի ուժով բացել արցախցիները, էլի պատերազմը սկսելու։ Ինչ կարող ենք մենք արցախում… Պատերազմ չսկսի, զինյալ զենքով Լաչինի ճանապարհը չբացեն, հյուծվելու են ուրիշ տեսակ, ուրիշ տեսակ հյուծվելով ավարտվելու է ամեն ինչ։ Մենք կարող ենք մենք ակնկալել գերտերությունները, պարոն Աճեմյան, երբ բոլորը մատնանշում են, ասում են՝ դուք եք հանձնում Արցախը, դուք եք ճանաչել, մեզնից ի՞նչ եք ուզում։ Ասեցի քիչ առաջ, եթե հայրը երեխուն դիրություն չի անում, ծնողքը, ուրիշ ինչ, ինչ հոգնայրա, ամեն մարդ իր դարդ ունի, ամեն մարդ իր շահ ունի, Արցախ, երկրորդ, ուժեղ ես, քեզ կհարգեն։ Թույլ ես, մուրացկանություն ես անում, մեկին հոգսը չէ, միջազգային առություն։ Քանի տարի այսօր Եմենի մեջ հազարավոր մարդիկ երեխեք են մահանում, միջազգային առություն, հոգե, ինչ կան էլ օգնի անի Եմենին, որպես ընդհանուր պետություն, ինչ էր անում, այստեղ պատերազմ անում, այդտեղ ուրիշներ, մարդիկ են սոված մենում, մայնը մարում ռոհինգաները, աշխարհի շատ բտեր էր, ու միջազգային հանրության հոգսը չէ ընկեր, ինչ անի։ Նիկոլ Փաշինյանը երեկ ասում էր, ես հրաժարական տվել եմ իրականում, 2020-ից հետո տվեցի, դուք ընտրեցիք։ Լսել եմ այդ մոմենտը։ Սա նշանակում է, որ նաև ընդդիմությունն է մեղավոր, որ առ այսօր Նիկոլ Փաշինյանը կա, քանի որ 2021 թվականին գնացին ընտրության Նիկոլ Փաշինյանի հետ։ Ընդդիմությունը ոնց է մեղավոր, ընդդիմությունը գնացել էր հաղթելու, որ Նիկոլը էլի չկա, չստացվեց է դերին։ Ընդդիմությունը այդտեղ մեղավոր չէ, ընդդիմությունը գարա մեղավոր է լինի, դա հիմա մարդիկ ասում են, մի բան ըլներ վերջանալուց հետ դադելը հեշտ է։ Գնաց ընդդիմություն, մասնակցեց ընտրություններին, Նիկոլը հաղթեց, հետո ասեց, բա մեկ չէ մասնակցեիք, այլ լավ, մեկ չէ մասնակցեիք, մասնակցել եմ, բայց արդեն, ինչ ասեմ, ես էլ ուզում էի, որ հաղթեր ընդդիմությունը, Նիկոլը նորից շնդրվեր, բոլոր ընդդիմատիրները, դու էլ, ես էլ, բոլորս էլ ուզում էինք, որ Նիկոլը բարդվեր, ընդդիմությունը հաղթեր, ճիշտ է, չեղավ, բա որ էլ ներ, մի դասային ինչու մասնակցեցիք, քաղաքականություն է։ Իսկ հիմա ինչ շանսեր կա և ում շուրջ համախմբվելու, պարոն Աճեմյան։ Համախմբվելու ոչ մի բան չի ելնի, նորից եմ ասում, միշտ այդ ժամանակ, որ Նիկոլ գա Հայաստանում, Արայիկ գա Արցախում, ոչ մի լավ բան չի ելնելու, ինչի շուրջ միանան, ինչի շուրջ միանան, ոչ Արցախի քաղաքը թողին, ոչ Հայաստանի քաղաքը թողին, հանձնվողական, դրանք ժողովրդը դարերը բան մի հատ անսկա, ամեն օր իմանալով, որ Նիկոլը մի սուտ է խոսում, Նիկոլը դանում է գործանման, Արայիկը դանում է գործանման, ժողովրդը իմանալով քանթուրջում է։ Բայց հետո էլ գնում են Արայիկի կողքը կանգնում, հանրահավաքի են մասնակցում։ Թե Արայիկն է ժողովրդի կողքը կանգնում։ Դե համենայն դեպս իրար կողքին, օրինակ Արթուր Դավթյանն է հայտնվել հանրահավաքներին, պարոն Աճեմյան, սովածների ծնողների հետ նախին դատախազը եկել է հանուն Արցախի հանրահավաքի և ոչ մեկ ցույց է տալիս, որ շատ շատեր արդեն մի քիչ իշխանական կողմից հերադեսները հասկանում են, որ այս իշխանությունը ուշքամ գանուխ դաբալելու է, որ պատասխան պիտի տա, ուզում են քիչմեն լվացվել, մաքրվել, փախնում են։ Նույնիսկ Նիկոլ ընդրողները երկրորդ անգամ
լիքը մարդիկ կճանաչեն, արդեն Նիկոլին կֆրդում են, կնատադում են, փոշմանել են, Նիկոլի ժողովրդականությունը վերջացած է, մնում է Նիկոլին բահողը, ԿԳԲ-ն է, փանագն է, ոստիկանությունն է, ժողովուրդը իրեն ադելով ադում է, եւ նաեւ արտաքին ուժերը իրա մերնելն են ուզում, ժողովուրդը ուզում է, որ մերնի, սալյուտ են անելու, կամ հրաժարական, կամ մերնի, օտանավանգնի, մի փանելնի, երեք դուրս հարցնում են, թե որ մերնես, ինչ անելու, ով է քեզ ավար սկալու, այդա հայ ժողովուրդը, հայ ազգը, մեր պետականությունը այսօր գաղված է երեք այդ ուժերից. ազգային անվտանգության ծառայություն, ոստիկանություն և բանակ. 5 տարի այդ մարդիկ պահել են Նիկոլ Փաշինյանը։ Ու բահում են միշտ։ Հիմա էլ կարծում եք կպահեն։ Չգիտեմ, տիկնաբահներն էլ են բահում իրեն։ Ես չգիտեմ, երևի տիկնաբահների մեջ մի հատ հայ դղամարդ չկա, սկասմունք ունեցող հայ արուն մեջ հոսող տիկնաբահ չկա, երևի դրանց էլ է գաշարել։ Ինչ իմանաս, կարելի ասել է Ֆրանսայում, Լոնդոնում իր տիկնաբաներին քեզ դուն ենք նվիրում, ինձ լավ կբահեք, մինչև իմ ժամանակաշրջանը բրձնի, մեգական միլիոն էլ այդ վաղ ձեզ կտամ, մեկ միլիոն էլ, ասաց 30,000 բնակարան է կառուցվել, բնականաբար այդ մարդկանց տներով կապահովել։ Դա օրինակ եմ ասում, ինչ գիտեմ, ինչպես ինչ ինձ ցեղով է տիկնաբամյան իր ռոջիկով չի ապրում։ Այս մարդը, եթե ոստիկաններին այդքան վճարում է, չգիտեմ ովքեր ինչ փող է վճարում, իր տիկնաբաներն ասված գիտեն ինչ փող է տալիս, բարքև է վճար։ Այնուամենայնիվ, պարոն Աճեմյան, որևէ լավատեսական նոտա կա դեռ և այսպես ասած հանգուցալուծման, որովհետև նաև տեսակետներ կան, որ բանը բանից անցել է և սա է վերջը պայթելու է։ Գիտակցություն, ժողովրդի գիտակցությունը պետք է բարձրացնել, ընդդիմությունը պիտի համոզե, պիտի գարենա գիտակցության բերել, գարա անել, ժողովրդը ոտքի գելը, գդաբալեն Նիկոլին, իսկ եթե այդ մեկը չստացվեց, էլի այսպես կշարունակվի։ Մի քանի անգամ փորձեցին, չստացվեց, պարոն Աճեմյան։ Կարող այս անգամ կստացվի, գիտես ինչ, մինչև Նիկոլին Փերին, այդ թրսի ուժեր մինչև Նիկոլին Փերին, դարիներով իրենք էլ չստացվեց, չստացվեց, հետո վերջ կարողացան Նիկոլ Փերել, հետամուտ մի դրնես, սա չարի ու բարի պայքար է, դեղի դվիր վերջացավ, սպիտակ դրոշ պիտի չի պարզես, միշտ պիտի պայքարիս, ընգար ետ ոտքի պիտել ես, հետո ընդդիմություն ջան, ընգել ես, ուժ հավքի, խելք հավքի, նոր ոճով, էլ մեջտեղի չէր, ասպարեզի չէր, ժողովրդին գիտակցությունը բարձրացնելով, համոզելով, անելով, իրանց գործն է, միջազգային գազմագերբություններ կան, դրամը գուտած, իրենք քեզ գազմագերբեն, ինչպես անես։ Եվ այդ տեխնոլոգիաներով էլ Պաշինյանը այդ ապրես, աշխարհում լիքն են, գտած մի քանի միլիոնը, ուղարկեն մարդ, քեզ գասեն, ամեն ինչ, ամբողջ իրականությունը ուսումնասիրեն, գասեն, ես սև գանեք, ես սև գանեք, ժողովրդը ոտքի գելը, ընդդիմությունը ջան, չգիտեք, ծախսեք փողը, բերեք այդ տեխնոլոգիաները, մարդիկը ձեզ քիչը գողքից բաներ սովորացնեն, ինչ ասեմ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար, պարոն Աճեմյան։ Ես էլ եմ շնորհակալ։